Անկախ գործից ավարից եւ իրավական գործընթացների տևական ընթացքից մեր խոստմանը հավատարի մնալու սկզբունքից ելնելով մենք հաճախ ենք անդրադառնում այնպիսի գործերի, որոնք լուսաբանել ենք նախաքննության ընթացքում եւ որոնք արդեն հասել են դատարան։ Դրա վառապացույցներից մեկը 2022 թվականի մայիսի 5-ին Ադոնց փողոցի շենքերից մեկի բնակարանում խեղտամահ արված երիտասարդ կնոջ պատմությունն է։ Նախաքննության ողջ ընթացքում իսկ այժմ արդեն դատարանում Մեղադրյալի աթոռին Նարեկ Սարգսյանն է, սպանված կնոջ ամուսինը, ում պաշտպանությունը ստանձնած փաստաբանները կապ հաստատելով մեզ հետ մեր թողարկման ժամանակ ներկայացրին իրենց տեսակետն ու շարունակեցին պնդել իրենց վստահորդի անմեղության մասին։ Այսօր գործն արդեն դատարանում է, իսկ մեր ձեռքի տակ եղած փաստական հանգամանքներն առավել ընդգրկուն եւ բովանդակալից։ Ավելին, մեր նկարահանող խմբին հաջողվել է պարզել, որ կա ևս մեկ քրեական գործ, որը կապված է սպանության մեջ մեղադրվող Սարգսյանի հոր հետ։ Ինչ է կատարվել նախկին ամուսինների միջև եւ արդյոք երեխանականատեսն է եղել մոր սպանության։ Հարցեր, որոնք փորձել է պարզել մեր լրագրող Էլիզա Գալուստյանը։ Այս ողբերգական դեպքի մանրամասները նախկինում ներկայացրել էր ինչպես նախաքննական մարմինն, այդպես էլ պաշտպանական կողմը։ Հիշեցնենք, որ մեր նախկին թողարկման ժամանակ անդրադառնալով այս քրեական գործի նախաքննությանը ներկայացրել ենք նախաքննության պարզված այն հանգամանքի մասին, որ մահացած կինը նախկինում եղել է դասախոս եւ դեռևս 2017 թվականին ամուսինը կնոջ կամքին հակառակ առևանգել էր վերջինիս։ Դեռ այդ ժամանակ մամուլում հրապարակվել էին նյութեր այն մասին, որ համալսարանի առևանգել են դասախոսին։ Հետագայում կինը բողոք չի ներկայացրել եւ հաշտվելով 2 տարի ապրել էր այդ տղամարդու հետ։ Համատեղ կյանքի ընթացքում Սարգսյանն ամեն չնչին առիթով բռնության է ենթարկել կնոջը, սակայն կինը անգամ ծնողներից թաքցրել է, որ ամուսինը պարբերաբար բռնության է ենթարկում իրեն, տարբեր պատճառներով հետաձգել է ծնողների հետ հանդիպումները, որպեսզի ծնողները չնկատեն բռնության հետքերը։ Կինը մեկ անգամ նույնիսկ դիմել է ոստիկանություն, սակայն հետագայում բողոք չներկայացրել կացնելու պատճառով քրեական գործ չի հարուցվել։ Ի վերջո, չդիմանալով այդ բռնություններին, առանձնացել է ամուսնուց եւ վերցնելով երեխային վարձակալական հիմունքներով բնակություն էր հաստատել Երևանի Ադոնց 6 հասցեում գտնվող բազմաբնակարան շենքերից մեկում։ Քննիչի խոսքերով բաժանումից հետո ամուսինը չէր դադարել հանդիպումներ փնտրելուց եւ հաճախակի այցելել էր կնոջ բնակարան երեխային տեսնելու պատրվակով։ Միջդեռ Նարեկ Սարգսյանի պաշտպան Վահագն Քեշիշյանը մեծ զրույցում ներկայացրել էր, որ ըստ իրենց ունեցած տեղեկությունների Նարեկ Սարգսյանը բաժանված չի եղել կնոջից եւ վերջիններս Ադոնց հասցեում գտնվող բնակարանում ապրել են համատեղ վարձակալական հիմունքներով։ Ուժեղ նշված բնակարանում բնակվել է վարձակալական հիմունքներով եւ պարզվել է, որ նա մոտ 1 տարի է բաժանվել, չնայած ամուսնու հետ գտնվել են օրինական ամուսնական հարաբերությունների մեջ, սակայն փաստացի գտնվել են ամուսնալուծված վիճակում, չնայած ամուսինը հաճախակի այցելել է կնոջը։ Նշված օրն էլ ամուսինը հերթական անգամ այցելել է կնոջը երեխային տեսակցելու պատրվակով, այնուհետև բնակարանում վերջիններից միջև ցակած վիճաբանության արդյունքում բռնություն կիրառելով դիտավորությամբ կյանքի զրկել նրան։ Մինչև առ այսօր չունենք փորձակնության եզրակացություն։ Բացի դրանից, մեղադրանքի հիմքում դրել են, մեղադրանքը առաջադրելիս չեն նշանակել Նարեկ Սարգսյանի վերաբերյալ դատահոգեբուժական կամ դատահոգեբանական համալիր փորձակնություն։ Եվ մեղադրանքի որոշման մեջ չկա շարժառիթ։ Նման դեպքերում առուտ իրականացնում Արմինը առնվազն պարտավոր էր անհապաղ նշանակել փորձակնություն, որպեսզի պարզվի, միգուցե, օրինակ, Նարեկ Սարգսյանը անմեղ սունակ է, միգուցե այնպիսի հանգամանքներ պարզվի, որ առհասարակ Նարեկ Սարգսյանը առնչություն չունի առաջադրած մեղադրանքի հետ։ Եվ ընդամենը հարևանի, հա, ՎԿ-ի ցուցմունքների, NL թերի ցուցմունքների հիմնան վրա Նարեկ Սարգսյանը մեղադրանք են առաջադրել։ Նախաքննության ընթացքում ուսումնասիրվել են Ադոնցի 6 շենքի հարակից տարածքում գտնվող տեսակրությունները, որոնց արդյունքում պարզվել է, որ միջադեպից հետո ամուսինը վերցնելով երեխային դուրս է եկել շենքից, այնուհետև կրկին մի քանի ժամ անց վերադառնալով բնակարան, եւ հավանաբար այդ ընթացքում տեսնելով, որ
կինը իր գործողությունների հետևանքով մահացել է, ինքն էլ զանգահարել է շտապօգնություն։ Կասկածվում է ամուսինը, ով 1 տարի շարունակ գնացել եւ եկել է դեպքի վայր։ Հենց մութ գործելուց Ադոնցի փողոց ակնհայտ երևում է ամբողջ տեսախցիկների առկայությունը, որ անհնար է դա ցանկության դեպքում էլ չնկատել։ Չկա հատված, որտեղ տեսախցիկ չլինի։ Կարո՞ղ ենք տրամաբանության շրջանակներում դիտարկել մի բան, որ անձը կատարում է սպանություն, լավ իմանալով, որ միակ թիրախը ինքն է լինելու կասկածի, դուրս է գալիս տարածքից, երեխայի ձեռքը բռնած, ինչպես նախաքննությունն է, որպես այդպեսին տվյալ տրամադրում։ Հետո հետ է գալիս 2 ժամ հետո, ըստ նախաքննության, հետ է գալիս, կանչում է շտապօգնություն։ Սենց տրամաբանությամբ նախաքննությունը ունի 1 ուղորդում։ Նախաքննական մարմնի տեղեկության համաձայն Նարեկ Սարգսյանը բռնություն կիրառելով խեղտամահ է արել կնոջը, վերցրել 3 ամյադստերն ու լքել բնակարանը։ Այնուհետև վերադարձել է եւ տեսնելով, որ կինը անգիտակից է, ահազանգել է շտապօգնություն։ 2022 թվականի մայիսի 4-ին ժամը 21:15-ից մինչև 23:20-ն ընկած ժամանակահատվածում Երևան քաղաքի Ատոնցի փողոցի 6-րդ շենքի 100-րդ բնակարանում Նարեկ Սարգսյանը վիճաբանել է իր նախկին կնոջ Տաթևի Աբրամյանին և իրենց մանկահասակ դստեր Լիանա Սարգսյանի ներկայությամբ, Տաթևիկ Աբրամյանին առանձնակի դաժանությամբ ապօրինաբար կյանքից զրկելու դիտավորությամբ, բռնություն է գործադրել Տաթևիկ Աբրամյանի նկատմամբ, պատճառելով բազմաթիվ վնասվածքներ, որից հետո շարունակելով իր հանցավոր մտադրությունը, խեղդերու նպատակով սեղմել է Տաթևիկ Աբրամյանի պարանոցը, պատճառով առողջությանը ծանր վնասի հատկանիշներ պարունակող, կյանքին վտանգ սպառնացող մի շարք վնասվածքներ, ինչի արդյունքում Տաթևիկ Աբրամյանը մեխանիկական շնչահեղձությունից մահացել է։ Այսինքն Նարեկ Սարգսյանին ներսագրվել է հանրային վտանգավոր արարքի կատարում, որը նախատեսված է 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի 5-րդ կետով, որը համապատասխանում է ներկայումս գործող քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետին։ Մեղադրյալ Նարեկ Գագիկ Սարգսյանի նկատմամբ որպես խափան միջոց է ընտրվել կալանավորումը։ Քրեական վարորդը վարորդի նախաքննությունը ավարտվել է 14/04/2023 թվականին և քրեական վարորդը մեղադրական եզրակայությամբ ուղարկվել է քրեական վարորդի նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազի։ Մեր հարցին, թե ինչ տեղեկություններ է իրենց վստահորդը փոխանցել և ինչ մանրամասներ է հայտնել դեպքի մասին, նախկինում պատասխանել էին, որ Նարեկ Սարգսյանը գտնվում է հոգեբանական ծանր վիճակում և ըստ էության պաշտպանական կողմը ևս շատ մանրամասն տեղեկություն չի կարողանում ստանալ։ Երիտասարդ կնոջ մահվան մեջ մեղադրվող Նարեկ Սարգսյանը մինչ օրս լռում է և օգտվելով իր իրավունքից ցուցմունքներ չի տալիս։ Փոխարենը իր պաշտպանությունը ստանձնած փաստաբանը նախաքննության ավարտից հետո շարունակում է պնդել, որ իր վստահորդ տան մեղ է, ներկայացնելով փաստական հանգամանքներ, որոնք ըստ պաշտպանական կողմի հաշվի չեն առնվել նախաքննության ընթացքում։ Իրենք ասում են մի բան, որը օբյեկտիվ իրականության մեջ գոյություն ունենալ չի կարող, որովհետև ամբողջ քրեական գործի վարույթի, ոչ թե գործի, այլ վարույթի նյութերով հիմնավորվում է, որ երեխան այդ պահի դրությամբ, ինչպես տվել է դատաբժշկական փորձակնության եզրակացությունը, թե մահը որ ժամանակահատվածում է վրա հասել, երեխան փաստացի դեպքի վայրում չի եղել։ Իրենք ասում են, որ 21:30-ից մինչև 11:20-ը ընկած ժամանակահատվածում տեղի է ունեցել սպանություն։ Մինչդեռ մենք հենց վարույթի նյութերով ունենք, փաստերով, որ այդ պահի դրությամբ չէր կարող տեղի ունենալ սպանություն, որովհետև կոնկրետ ունենք վկա, որը ցուցմունք է տալիս այն բանի մասին, որ այդ ժամանակահատվածում, երբ Նարեկ Սարգսյանը դուրս է գալիս և երեխայի հետ մոտենում է ավտոմեքենային, այդ պայդրությամբ տուժողը եղել է ողջ։ Այնուհետև իրեն վերագրում էին, որ երկրորդ անգամ հետ է վերադարձել և դուրս է եկել տարածքից այն պարագայում, որ ես 1+1 հիմնավորում եմ, որ իրենց յուրաքանչյուր ասած ժամանակահատվածի ժամանակ հենց Նարեկ Սարգսյանի հեռախոսի ալեհավակների միջոցով ապացուցվում է, որ վերջինս եղել է այլ վայրում։ Մեր հարցադրմանը, թե ինչպես է ստացվում, որ մեր նախորդ թողարկման ժամանակ պատմությունը Նարեկ Սարգսյանի գործողությունների նկարագրման և հաջորդականության առումով այլ է եղել, փաստաբանը պատասխանեց։ Մեր գրավեցինք և որոշակի ձևով մենք մեր մտքերն էինք արտահայտում, դրանք կասկածներ էին, դրանք վարկածներ էին։ Այս պայդրությամբ արդեն նյութերը, քանի որ մեր ձեռքի տակ է և մենք կարողանում ենք տեսնել վկաների ցուցմունքները, ես չէի կարող կանխատեսել, որ վկան կարող է այնպես ցուցմունք տալ, որովհետև Նարեկ Սարգսյանը ինքը ցուցմունք չի տալիս, Նարեկ Սարգսյանը լռում է և չի խոսում։
Այս պայդրությամբ մեր նյութերը հետևյալն են, որ առաջի անգամ գալիս է, երեխային վերցնում է պայմանավորվածության հիման վրա և տանում է այդ օրը գիշերակացով իր ծնողների տանը երեխային բնակեցնելու։ Եվ ճանապարհին, երբ հասկանում են, որ երեխան կոշիկների հետ կապված խնդիր ունի, այդ երեխան չեն վերադառնում, որովհետև երեխան ըստ ցուցմունքների եւ ըստ տվյալների լինում է շատ անհանգիստ, որոշում են երեխային իջեցնել, այնուհետև որոշում են վերադառնան կոշիկները վերցնելու համար։ Այ այդ երկրորդ անգամ, երբ վերադառնում են, իրենք հանդիպում են փաստացին Արեք Սարգսյանը, հանդիպում է փաստի հետ եւ անմիջապես տապակնություն է կանչում, որպեսզի հասկանա եւ այնտեղ նույնիսկ ձայնային տվյալներ կա, որ ասում է հասեք, փրկեք, ես ինչ եք խոսում, չասեք ինձ, որ հանգարց այտենց բան է պատահել։ Այս պարագայում ասել, որ ինքը կատարել է դաժանաբար սպանություն, միանշանակ նյութերը դրա մասին չեն խոսում։ Իրական վարույթի համար փաստական հանգամանք է հանդիսացել տեսագրությունը, որտեղ երեխան ըստ նախաքննական մարմնի տարօրինակ վարքագիծ է դրսևորել։ Տեսագրություններ կա, որտեղ երեխան ինքն իր վրա փորձեր է անում, այսինքն խեղդելու տարբերակով ձեռքը բռնելով պարանոցից սխմում է ու խեղդվող անձի ձայներ է անում։ Մենք ամբողջ վարույթի ընթացքում նախաքնության տեղեկացված չենք եղել, որ եղել են այդպիսի տեսագրություններ, դրանք մեզնից թաքցվել են։ Մենք մեր ձեռքի տակ մինչև երեխայի տուժող կողմի մոտ անցնելը առկա են տեսագրություններ, որտեղ երեխան այնպիսի ուրախությամբ, այնպիսի խաղերի է մասնակցում, վառ լուսավոր օրեր է անցկացրել տարբեր ժամանցային վայրերում, դրանք հենց երեկվա դրությամբ բոլորը հանձնել ենք դատարան։ Մենք միջնորդելու ենք, որ մրցակցության մեջ երկու տեսանյութերը միանշանակ փորձաքննության արդյունքում հիմնավորվեն, թե ինչպես է ստացվում, որ երեխան ստացվում է Նարեկ Սարգսյանի ընտանիքի անդամների մոտից, երբ դուրս է գալիս և գնում է ենթադրյալ տուժող կողմի մոտ, որովհետև այդ տուժող մոդելը մենք նույնպես վիճարկում ենք իրենց հետ կապված մարտավարական առումով, և դրանից հետո ինչ-որ տեսանյութեր են հայտնվել, որտեղ երեխան ունի ինչ-որ ընկճվածություն։ Փոխարենը նախաքննական մարմինը ներկայացնում է ձեռնարկված բոլոր վարույթային և դատավարական գործողությունները, որոնց արդյունքում ձեռք են բերվել այս քրեական գործին առնչվող մի շարք կարևոր տեղեկություններ և փաստեր։ Քրեական վարորդի նախաքննության ընթացքում քրեական գործ հարուցելուց մինչև մեղադրական եզրակայությամբ քրեական վարորդը դատան ու դեսկող դատախազին ուղարկելու ժամանակահատվածում ձեռնարկվել են մի շարք վարորդային և դատավարական գործողություններ, որոնց արդյունքում ձեռք են բերվել քրեական վարորդի համար նշանակություն ունեցող մի շարք տեղեկություններ, այդ թվում դեպքի վարից վերցվել են բազմաթիվ տեսանկարանող սարքերի կողմից տեսագրված տեսագրություններ, որոնցով եղել են քննության համար հետաքրքրություն ներկայացնող տվյալներ, որոնք պահպանվում են քրեական վարորդում, քրեական վարորդիկից համապատասխան զնության արձանագրություններում։ Մի կարևոր դետալ է բացակայում. Այդ մուտքը ունի երկու ելք։ Այսինքն, երբ շենքից դուրս են գալիս, ինքը մեկը դուրս է գալի ավտոտնակ դեպի, որը դուրս է գալի լրիվ այլ վայր, և դուրս է գալիս մյուսը Ադոնց փողոցի գլխավոր հատված, այդ հատվածի տեսանյութերը իրենք արգրավել են։ Մենք ամբողջ նախաքննության ընթացքում ասում ենք, որ այլ սուբյեկտ է եղել դեպքի վայրում, հենց դրսի ավտոտնակի անմիջապես դրան վերևի հատվածի տեսախցիկը արգրավեք, որ հասկանանք ով է եղել և ով է դուրս գալիս ընդեղից, որովհետև մենք ոչ միայն պնդում էինք, որովհետև կասկածներ ունեինք, հիմա արդեն փորձաքնության եզրակացությամբ հիմնավորվել է, որ դեպքի վայրում եղել է իգական սեռի սուբյեկտի ԴՆԹ-ը, որը նախաքնությամբ չի հիմնավորվել, թե դեպքի ժամանակ ինչ իգական սեռի սուբյեկտ է եղել, համենայն դեպս ներկա, նախաքնությունը այդ ուղղությամբ միջնորդության արդյունքում չի բավարարվել։ Քրեական վարորդի նախաքնության ընթացքում թե մեղադրյալի և թե վերջինիս պաշտպանի կողմից բազմիցս միջնորդություններ ներկայացվել վարորդ իրականացնող մարմնի, որով վերջինիս հայտնել են, թե իբր դեպքի վայր հանդիսացող ատոնցի վեց շենքի տարածքում առկա նաև այլ տեսանկարներով սարքերի կողմից տեսագրված տեսագրություններ, որոնք ըստ իրենց քրեական վարորդի համար կարող են նաև նշանակություն ունենալ, սակայն քրեական վարորդի նախաքննության ընթացքում ձեռնարկված բոլոր միջոցառումների արդյունքում ձեռք բերված բոլոր տեսագրությունների զբացի այլ որևէ տեսագրություններ չեն հայտնաբերվել, ուստի վերջիններից կողմից ներկայացված միջնորդություններին տրվել է համապատասխան գնահատական, վերջիններից համապատասխան որոշումով տեղեկացվել է այդ մասին։
Ուսումնասիրելով այս քրեական վարույթն ու զուգահեռներ տանելով մեր կողմից լուսաբանված այլ քրեական գործերի հետ, պարզեցինք, որ առկա է ևս մեկ քրեական գործ, որն անմիջականորեն կապված է Նարեկ Սարգսյանի հոր հետ։ Մրգավետ համայնքի ղեկավարն ու մեղադրանք էր առաջադրվել կեղծ դիպլոմ ունենալու մեջ, նույն ինքը Նարեկ Սարգսյանի հայրն է, ում վերաբերյալ նախաքննական մարմինը ներկայացրել էր որոշ մանրամասներ։ Մրգավետ բնակավայրի վարչական ղեկավարը օգտագործելով Ռուսաստանի Դաշնության Տիմիրյազևի անվան համալսարանի կեզ դիպլոմը 2021 թվականի դեկտեմբերի 23-ին դիմում է ներկայացել Արտաշատ համայնքի ղեկավարին, խնդրելով իրեն նշանակել Արտաշատ համայնքի մրգավետ բնակավայրի վարչական ղեկավար։ Արտաշատ համայնքի մրգավետ բնակավայրի վարչական ղեկավարի որդին 2022 թվականի մայիսին կալանավորվել է իր նախին կնոջը սպանելու, ենթադրյալ հանցանք կատարելու համար, որից հետո նրա սպանված կնոջ և նրա նախին ամուսնու ծնողների միջև փոխհարաբերությունները լարվել են, ինչի կապակցությամբ սպանված կնոջ հայրը, Աբովյան քաղաքի բնակիչը, 2022 թվականի սեպտեմբերի 22-ին հանցագործության մասին հաղորդումը ներկայացրել Արարատի մարզային քննչական վարչություն այն մասին, որ մրգավետ բնակավայրի վարչական ղեկավարը կես դիպլոմով է հանդիսանում նշված բնակավայրի վարչական ղեկավար։ Սարգսյանի պաշտպանությունը ստանձնած Աննա Ծառուկյանից փորձեցինք պարզել, թե ինչ փաստական հանգամանքներ են առկա եղել քրեական գործում և ինչ փուլում է գտնվում ներկայումս այդ քրեական գործը։ Մեզ հետ հեռախոսազրույցում վերջինս հայտնեց պաշտպանական կողմի իրենց դիրքորոշումը։ Տվյալ հանցագործության առարկան դիպլոմը քննության առարկա չի դարձել և գործի նյութերի մեջ, վարույթի նյութերի մեջ մենք դա չունենք։ Այսինքն քննվում է դատարանում գործ, որտեղ հանցագործություն ասված դիպլոմը գոյություն չունի։ Հիմա ես ուզում եմ որպես պաշտպան հասկանալ ամբողջ դատավարության ընթացքում մենք ինչն ենք վիճարկում և ինչի մասին է խոսքը, սա մեր դիրքորոշումն է, որ եթե չկա դիպլոմը, ապա մենք ինչից ենք խոսում։ Թեև մեր նախորդ թողարկման ժամանակ դուժող կողմից ստացել էինք մեր ժողական պատասխան, այնուամենայնիվ եւս մեկ անգամ կապ հաստատեցինք վերջիններիս պաշտպան Հովիկ Սուքյասյանի հետ, ով հայտնեց, որ իրենց համար կատարվածի եղելությունը պարզ եւ հասկանալի է, եւ իրենք վստահ են, որ տեղի ունեցած ողբերգական դեպքն իր արժանի պատկերը կունենա արդեն վերջնական դատական ակտի տեսքով, ինչից հետո նոր իրենք հանդես կգան որևէ մեկնաբանության։ Այս պատմությունն իր ողջ ընթացքով ապացուցում է մեկ բան. Այս իրավիճակում տուժողի կարգավիճակում է հայտնվել մանկահասակ երեխան, ում ճակատագիրը մեծապես կախված է իր ծնողների երկու ընտանիքների անդամների գործողություններից և այս քրեական գործի ելքից։ Ուստի գործի ցանկացած ելքի պարագայում պետք է հաշվի առնվի և առաջին հերթին դրվի երեխայի լավագույն շահը։ Մայիսի 6-ին 21:00-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում է ստացվել Սևան բժշկական կենտրոնից։ Հիվանդանոց զանգահարած Լճաշեն գյուղի 50-ամյա բնակիչը հայտնել է, որ իր 86-ամյա մայրը տանը հանկարծամահ է եղել։ Հետագա քննության ընթացքում բացահայտվել է, որ տարեց անկողնուն գամբաց մայրը ոչ թե հանկարծամահ է եղել, այլ դաժանորեն սպանվել տարիներ շարունակ իրեն խնամող որդու կողմից։ Ինքնախոստովանական ցուցմունքում վերջինս հայտնել է, որ մորը ծեցի է ենթարկել, այնուհետև խեղտամահ արել։ Նշեմ, որ վերջին օրերին սա երկրորդ դեպքն է, երբ որդին դաժանաբար սպանում է մորը։ Այս դեպքում լրիվ իրական են դառնում աստվածաշնչյան կանխատեսումները վերջին օրերի մասին, չէ՞ որ գրված է, որ մեր ու մանուկ իրար կուրանան։ Լճաշեն գյուղում մորը խեղտամահ արած տղայի քույրերը չեն կարողանում հավատալ, որ իրենց եղբայրնով տևական ժամանակ խնամել էր տարեց մորը, կարող էր նման դաժան քայլի գնալ։ Օրեր առաջ Լճաշեն գյուղի հենց այս տանը հայտնաբերվեց տարեց կնոջ դին։ Վերջինիս որդին զանգահարելով շտապօգնություն հայտնել էր, որ մայրը հանկարծամահ է եղել, սակայն դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը մահացած կնոջ դիակի վրա բռնության հետքեր նկատելով հասկացել էր, որ տեղի է ունեցել դաժան սպանություն։ Անմիջապես մեկնելով դեպքի վայր հայտնաբերվել է Կատյա Խաչատրյանի դին դեմքի և պարանոցի շրջանում բռնության հետքերով։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել էր, որ մայիսի 6-ին մոր և որդու միջև ծակած հերթական կենցաղային վեճի ընթացքում հենց ահազանգող 50-ամյա տղամարդն է ծեծել ու խեղտամահ արել մորը։ Տեղում պարզել են, որ Կատյա Խաչատրյանը բնակվում է որդու Զավեն Խաչատրյանի հետ միասին։ Ոստիկանության գլխավոր վարչության
Գեղարքունիքի մարզային վարչության և Սևանի բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Զավեն Խաչատրյանը նույն օրը ժամը 16:00-ի սահմաններում կենցաղային արծերի սուր ծակած վիճաբանության ժամանակ ծենցի է ենթարկել մորը։ Զավեն Խաչատրյանի բերվել է ոստիկանության Սևանի բաժնի, որտեղ բացատրական աշխատանքների արդյունքում խոստովանել է, որ ինքն է 2023 թվականի մայիսի 6-ին ժամը 16:00-ի սահմաններում կենցաղային հարցերի շուրջ վիճաբանել է մոր հետ, որի ընթացքում աջ ձեռքի ափով 4-5 անգամ հարվածել է մոր դեմքին, որից հետո երկու ձեռքերով բռնել է մոր պարանոցից և խեղտամահ է արել վերջինիս։ Ընտանիքը Երևանում էր ապրում վարձակալական հիմունքներով։ Կնոջից բաժանվելուց հետո 50-ամյա տղամարդը մոր հետ տեղափոխվել էր Լճաշենի իրենց բնակարան։ 86-ամյա տարեց կնոջն ուներ նաև առողջական խնդիրներ, հատուկ խնամք ու ուշադրություն էր անհրաժեշտ։ Մեր այցի ժամանակ բնակարանում էր միայն Խաչատրյանի քույրերից մեկը, ով թեև չհամաձայնվեց նկարահանվել, սակայն հայտնեց, որ 50-ամյա իր եղբայրը բավականին լավ խնամում էր մորն ու հոգում նրա բոլոր կարիքները։ Հարցին, թե ինչը կարող էր նրան դրդել նման քայլի, հարազատները չեն կարողանում բացատրել։ Մինչ օրս չեն հավատում, որ հանցավոր արարքը կատարել է իրենց եղբայրը։ Նախկինում տվյալ ընտանիքի կողմից մեր ոստիկանության Սևանի բաժնում ընտանեկան բռնության հետ կապված հազանգեր չեն եղել և մեր տեսադաշտում չեն գտնվել։ Քրեական վարույթում նշանակվել են մի շարք փորձաքննություններ, որոնց եզրակացությունները դեռևս չեն ստացվել։ Նախաքննության ընթացքում ձեռք բերված տվյալների համաձայն տարեց մայրը պարբերաբար վատաբանել է իր նախկին հարսին, որն էլ հենց շարժել է որդու զայրույթն ու հանգեցրել նման հանցագործության կատարմանը։ Մայրը և կինը անհաշտ են ապրել, հաճախակի կենցաղային վիճաբանություններ են ունեցել, և նշված օրը մայրը դիտողություններ է արել, վիրավորել է իրեն կնոջը, ինչից դրդված էր, վերջինս կատարել նման հանցագործություն։ Մորսպանության մեջ մեղադրվող որդուն մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի 2-րդ մասի 9-րդ կետով։ Նախաքննությունը շարունակվում է դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Բաբաջանյան 25 հասեյում գործող Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի պատուհաններին հայտնաբերվել են կրակոցի հետքեր։ Ահազանգով դեպքի վայր մեկնած ոստիկաններն ու պարեկները նշված կրթահամալիրի պատուհանների վրա հայտնաբերել են մոտ 20-ից ավել կրակոցի հետքեր։ Ավելի ուշ պարզ է դարձել, որ հանցավոր արարքը կատարել է 17-ամյա մի պատանի, ով նախկինում մշտապես աչքի է ընկել հանցավոր վարքագծով։ Ինչներ դրդել, անչափահասին կրակոցներ արձակել կրթահամալիրի շենքի ուղղությամբ և ինչ հանցավոր արարքներ է նախկինում գործել վերջինս, որի վերաբերյալ հայտնում են ինչպես ոստիկանության համապատասխան բաժանմունքի ծառայողներն, այնպես էլ կրթահամալիրի փոխտնօրենը։ Մայիսի 3-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնում էր, որ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի կրթահամալիրներից մեկի պատուհանի վրա կրակոցի հետքեր կան։ Ժամը 13-ին ստացվեց հաջորդ հաղորդումը։ Ոստիկանություն զանգած տղամարդը հայտնում էր, որ ապրիլի 15-ից մայիսի 3-ն ընկած ժամանակահատվածում անհայտ անձը օդաճնշիչ ատրճանակով դիտավորությամբ վնասել էր կրթահամալիրի պատուհանների ապակիները, պատճառելով 200 000 դրամի վնաս։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության և Մալացիայի բաժնի քրեական հետախույզներն ու անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները համատեղ միջոցառումներով պարզեցին հանցագործությունը կատարած անձի ինքնությունը, ով ոստիկանության Մալացիայի բաժնի անչափահասների գործերով ծառայողների տեսադաշտում է հայտնվել դեռևս դպրոցական տարիներից։ Դեպքի վայր են մեկնել օպերատիվ խումբը և պարզվել է, որ կրթահամալիրի ապակիների վրա օդաճնշիչ ատրճանակով կրակոցներ են արձակվել։ Կատարված աշխատանքների և ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ հենց մեր տեսադաշտում գտնվող անչափահասն է կատարել այդ արարքը։ Դեռևս դպրոցական տարիներից է աչքի ընկել իր վարկով ոստիկանության Մալացիայի բաժնի անչափահասների ծառայողների տեսադաշտումը հայտնվել դպրոց չհաճախելու համար, վատ վարքագիծ դրսևորելու համար, դասերից խուսափելու համար, չի ենթարկվելով ուսուցիչներին, դպրոցի տնօրենին։ 2021 թվականի օգոստոս ամսից անչափահասը Մալացիայի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքում վերցվել է հաշվառման։ Վերջինիս նկատմամբ կազմվել է պրոֆիլակտիկ հաշվառման քարտ։ Վարում էր ոչ անչափահասին ոչ հարիր կյանք, տարվել էր բազմաթիվ բնույթի աշխատանքներ, նույնիսկ ծնողներին ենք զգուշացրել, ծնողների հետ է տարվել աշխատանքներ, բոլոր աշխատանքները ապարդյուն են եղել, դպրոցը ավարտելուց հետո քոլեջը ընդունվել, քոլեջից դուրս է մնացել,
Adrianis este norist al lui Bazmativ, Ashatan Knej, Inci Arciungum, Hajortari Septembrie, Amsic, Vera Kangnovela, Norist Sovorma, Haihuna Kang College. Malatia i Bajni, Anciapa Asneri, Gorzerov, Jev Antoni Kumbr, Nucian Kahargelman, Bajan Munki, Peti Hoskerov, Anciapa Asi, Varka, Shat Hajah, Ankara Varelie, Anvera Haskelie, dar nu mi-e nouă cichi taxum, Irierehai Gorzat, Arar Killer Juciun, nu ci Hama Gorzatum, Patkam, Malmineri Het. Este care vor numi bani, Anciapa Asi, Ashatan Kamiai Vostikan. Ցունը չի կարող իրականացնել, որտեվ բարձր արդյունավետություն ապահովելու համար դա պետք է լինի ուսումնական հաստատություն, համայնք, ծնող եւ ոստիկանություն։ Միայն այս շղթայի բոլոր օղակների ճիշտ փոխհամագործակցության արդյունքում մենք կունենանք դրական արդյունքներ։ Մենք ունեցել ենք դրական համագործակցություն ուսումնական հաստատության հետ, համայնքը, միասնական սոցիալական ծառայությունն ապարբերաբար այցելություններ կատարել, ինչպես նաև մեր համայնքի ուրեմն խնամակալության հոգաբարձության մարմինն է ուսումնասիրել ընտանիքում ուրեմն տիրող իրավիճակը, բայց մենք չենք ունեցել տվյալ պարագայում, մենք չենք ունեցել ծնողի համաձայնությունը, չակերտավոր համաձայնությունը, տեսեք շատ կարևոր է, որ ծնողը ընդունի իր երեխայի սխալը։ Մի գուցե եւ իր դաստիարակության մեջ թույլ տված բաց թողումը, որը հանգեցրել է անչափահասի կողմից նման վարքագծի դրսևորմանը, սա շատ է կարևորում։ Կան ծնողներ, որոնք ժխտում են իրենց երեխաների կողմից հակահասարակական եւ հակաիրավական վարքագծի դրսևորումը, պատճառաբանելով, որ դա պայմանավորված է տարիքային առանձնահատկություններով եւ շատ արագ կշտկվի, որ իրենց երեխան լավն է։ Մենք ոչ չենք ասում, որ իրենց երեխաները վատն են։ Մենք ասում ենք, որ իրենց դաստիարակության այդ հասնության ինչ որ մի բան շեղվել է ճիշտ ուղուց։ Երեխայի համար ընտանիքը պարտադիր օրինակ է սեփական կյանքը կառուցելու համար, բայց ոչ միշտ է երեխան սկսում կրկնօրինակել այն սովորույթները, որոնք առկա են ընտանիքում։ Փոխարենը, այն ընտանիքում, որտեղ երեխայի նկատմամբ ցուցաբերվում է չափից ավելի հոգատարություն եւ ծնողները ջանք չեն խնայում լավագույնն իրենց երեխային շնորհելու համար, հաճախ չեն նկատում եւ ընդունում իրենց երեխաների թույլ տրված սխալները ու նպաստում են վերջիններիս վարքի կտրուկ փոփոխության։ Այն աստիճան, որ անչափահասը դառնում է անկառավարելի անգամ ծնողների համար։ Առհասարակ կա այդպիսի ընդունված մի ավանդույթ, որ նման վարքագիծ դրսևորող երեխաները իրենց ծնողներից են սովորում եւ ստացած դաստիարակության պտուղներն են, հա, անչափահասի վարքագիծը։ Ես ուզում եմ նշել, որ ծնողները այդպիսին չեն։ Ծնողները պարկեշտ, շատ հանգիստ, աչքի չընկնող մարդիկ են։ Երկուսն էլ աշխատում են այնպիսի ոլորտում, մայրը աշխատում է երեխաների հետ, չմարամասնեմ ինչ աշխատանք է իրականացնում, հայրը կատարում է բանվորական աշխատանք, բավականին համեստ պարկեշտ մարդիկ են։ Եվ մի գուցե եւ դաստիարակության մեջ թույլ տված այդ փափկությունը, ոչ հետևողական լինելը, հա, որոշակի չափով իհարկե թույլատրելի սահմաններում առանց բռնության գործադրման խստությունը, այս հետևողականության բացակայությունը հանգեցրել է հենց եւ ամենակարևորը գերսերը։ Գերսերը սեփական երեխայի նկատմամբ, գեր հոգատարությունը երեխայի նկատմամբ եւ հանգեցրել են այն իրավիճակի, ինչ որ մենք ունենք։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ բոլոր ծնողները իրենց երեխաներին պետք է դաստիարակեն անձնական պատասխանատվություն կրելու ունակությամբ սեփական գործողությունների համար։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի ուղղությամբ կրակոցներ արձակելու շարժարիտները պարզված չեն, սակայն կան տեղեկություններ, որ տվյալ կրթահամալիրում անչափահասը կատարել է ևս մեկ հանցագործություն։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի փոխտնօրեն Էրիկ Սարիբեկյանը մեզ հետ հեռախոսազրույցում պատմեց, որ նույն անչափահասը իրենց կրթահամալիրից հեծանիվ է գողացել։ Պարտիչ բան է, երեխայ ասենք ասում։ Ուհ։ Միշտ տարածքում պատկվում է, չգիտեմ, ասենք ոստիկանների խանցմամբ եմ ասում, որ ինքնա, ու չենք տեսել, չենք նկատել, որ ինքնա արել։ Նա ասելիս, ասենք այդ ատրճանակով ենթադրում էլի ատրճանակը, որտեղ նախաքննությունն է, ոստիկանությունը ավելի ռեալ եւ դեր արցրել պատասխան, ինչը վակարակված։ Մեկ դպրոցում մոտ 20 ապակի ունենք վնասված, մյուս դպրոցում 7-8։ Իսկ մոտավոր ինչ վնաս է պատճառվել, կարող ենք չափը նշել վնասի։ Այդ չափը փորձագետները պետք է անեն մեր մոտավոր հաշվարկներով, մի դպրոցին 200,000, մեկին մի 100,000-ի հասնել։ Ընդհանուր 300,000-ի կարգի։ Բայց դա գույքագետը պետք է բանան էլի, փորձագետը
Իսկ նախկինում կրթահամալիրում էլի տեղի ունեցել են դեպքեր անչափահասին։ Գողություններ ունեցել են, չբացահայտված էլի չեմ կարող։ Ինչ գողություն է իսկ տեղի ունեցել։ Հետանիվ էին գողացել, այդ ոստիկանները վերադարձրել են, պարտմելի այդ տղայի բանուզա եղել, ինքն էր գողություն անողը։ Մեծ հայտնի տվյալների համաձայն անչափահասի եղբայրնով տարիքով ավելի փոքր է, նույնպես փորձել է եղբոր աջակիցը դառնալ։ Նույն կրթահամալիրի տարածքից բացահայտ հափշտակել է բջջային հեռախոս։ Ցավով ասեմ, որ եղբայրը նույնպես գտնվում է մեր տեսադաշտում, իհարկե շատ ավելի ուշ։ Չնայած պետք է մատնատ նշեմ, որ կրծեր եղբայրը ձևյան վարկագիծ չունի, եզակի դեպք է եղել իր կյանքում, այն դեպքը, որի հիմա վրա մենք իրեն հաշվառել ենք, պրոֆիլակտիկ ուրեմն հաշվառման ենք վերցրել, այդ եզակի դեպքն է եղել։ Կարևոր է հիշել, որ ցանկացած երեխա ապագայում կազմելու է հասարակության մի մասնիկը, եւ ոչ բռնությունը, ոչ էլ կեր հոգատարությունը երբեւե չեն կարող դրական անդրադառնալ երեխայի հետագա կյանքի համար։ Բարեկները երեք տղամարդու նկատմամբ կիրառել են արցունքաբեր գազ ֆիզիկական ուժ։ Գեղարքունիքի մարզում երեք տղամարդ վիճաբանել են բարեկային ծառայողների հետ։ Վիճաբանության ժամանակ քաղաքացիներից մեկը քաշքշել եւ հարվածել է բարեկներին, ինչպես նաեւ փոկել նրանցից մեկին ամրակցված տեսախցիկը։ Ոստիկանների օրինական գործունեությանը միջամտելու արդյունքում քաղաքացիներից երկուսը ձերբակալվել են, իսկ մեկը դիմել փախուստի։ Սովակյուղից դեպի Կարճախբյուր տանող ավտոճանապարհին ծառայություն իրականացնելիս բարեկային ծառայողները նկատել են կայանված ավտոմեքենա եւ մտածելով, որ վարորդն օգնության կարիք ունի, մոտեցել են այդ ավտոմեքենայի մոտ գտնվող երեք քաղաքացիներին, ովքեր գտնվելով ոչ թափ վիճակում ծառայողների հասցեին հնչեցրել են հայհոյանքներ եւ սկսել հարվածներ հասցնել բարեկային ծառայություն իրականացնող աշխատակիցներին։ Կրծքավանդակին ամրացված տեսանկարահանող սարքը պատրել բարեկային ծառայության աշխատակցի հագուստը, լուսարձակող բաճկոնը, ինչպես նաև կոտրել ռադիոկապի բռնակը։ Երիտասարդներից մյուսը ոտքով հարվածել է բարեկային ծառայության աշխատակիցներին ամրակցված Toyota Fortuner մակնիշի 2237 կողային համարանիշի ավտոմեքենայի անվաթևին, վնասելով այն։ Բարեկային ծառայություն իրականացնող աշխատակիցները ստիպված են եղել կիրառել ֆիզիկական ուժ, որից հետո ձերբակալել են երեք երիտասարդներին։ Այնուհետև բարեկային ծառայության աշխատակիցները կիրառել են ֆիզիկական ուժ, արցունքաբեր գազ եւ ձերբակալել են երիտասարդներից երկուսին, մյուս երիտասարդը դիմել է փախուստի։ Ձերբակալված երիտասարդներից մեկի մոտ անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է դանակ, որով նշանակվել է սառը զենքի փորձաքննություն։ Նախաքննության ընթացքում կատարվել են մի շարք ապացուցողական եւ արյութային գործողություններ, մասնավորապես նշանակվել է ապրանքագիտական, դատաբժշկական, սառը զենքի հետքաբանական փորձաքննություններ։ 2023 թվականի մարտի 26-ին միջնորդություն է ներկայացվել Գեղարքունիքի մարզի Առաջինացյանի ընդհանուր իրավասության դատարան Վարդենիս քաղաքի բնակիչների նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու մասին, որը նույնպես բավարարվել է։ Նախաքննությունը շարունակվում է։ Գեղարքունիքի մարզի Գավառ քաղաքում 36-ամյա տղամարդն ապօրինի մուտք գործելով համակաղակացու բնակարան այնտեղից գողացել է գաղտնի տեղում թաքնված ոսկյազարդերն ու դիմել փախուստի։ Հանցանք կատարած տղամարդը ձերբակալվելուց հետո խոստովանել է, որ հանցավոր արարքը ինքն է կատարել, ինչպես նաև հայտնել, որ գողացված ոսկյազարդերի մի մասը գրավադրել է բանկում, իսկ մյուս կեսը հանձնել իրեն ծանոթ մեկ այլ կնոջ։ Գավառ քաղաքի բնակիչը մուտք գործելով կնոջ բնակարան այնտեղից հափշտակել էր ոսկյազարդերն ու դրանց մի մասը գրավադրել բանկում։ Ապրիլի 21-ին ժամը 21:46-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության Գեղարքունիքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն զանգած գավառցի 62-ամյա կինը հայտնել էր, որ բնակարանից գողացել են ոսկյազարդեր։ Դեպքի վայրում բնակարանատեր Անահիտ Ժորայ Հովանեսյանը հայտնել է, որ նույն օրը ժամը 10:00-ից մինչև 15:00-ն ընկած ժամանակահատվածում ինքը բացակայել է բնակարանից, որի ժամանակ հարմարեցված բանալիով մուտք են գործել բնակարան, բնակարանի լոգարանի լոգաթասից գաղտնի ապշտակել են 7 կտոր ոսկյազարդեր։ Գավառ քաղաքի Ազատության փողոցում հայտնաբերվել եւ նշված գողությունը կատարելու կասկածանքով ձերբակալվել է 36-ամյա մի տղամարդ։ Խոստովանել է կատարվածը, ինչպես նաեւ խոստովանել է, որ իր կողմից ապշտակված ոսկյազարդերի մի մասը գրավադրել է Գավառ քաղաքում գործող բանկերից մեկում, իսկ մյուս մասն էլ փոխանցել է Գավառ քաղաքի
բնակչուհու։ Հաջորդ օրը ձեռնարկված միջոցառումների եւ տարված բացատրական աշխատանքների արդյունքում Ավարքահայքի բնակչուհին ներկայացել է Գեղարքունիքի մարզային քնչական վարչություն եւ ներկայացրել Արարատ Հովեյանի կողմից իրեն փոխանցած ոսկյա զարդերը։ 36-ամյա տղամարդը եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Գեղարքունիքի մարզային քնչական վարչություն։ Կատարվում է նախաքննություն։ Մեր էլեկտրոնային հասցեն և հեռախոսահամարն այժմ ձեր էկրաններին են։ Զանգ տվեք, գրանցվեք և այցելեք մեզ հիշելով, որ յուրաքանչյուր երկու շաբթի մեզ մոտ իրավաբանական օգնություն տրամադրելու օր է։ Մենք շարժվում ենք հանցանքի հետքով։